Հովսեփ կդարեց տիրոջ հրամանը, ամուսնացավ շնորհալի Մարիամի հետ։ Այդ օրերուն Օգոստինոս կայսրը մարդահամարի հրամանը կհայտարարե, եւ բոլորը իրենց քաղաքները գերտան արձանագրվելու համար։ Հովսեփալ Մարիամի հետ միասին Գալիլեո Նազարեթ քաղաքեն գնելեն դեպի Հրիաստան, Դավիթի քաղաքը, որ Բեթլեհեմ կամ Բեթլեհեմ գոչվեր։ Երբ անոն կասնին Բեթլեհեմ, քիշերելու դեղ չեն գտնել, ուստիկը ստիպին քայլալիմը մեջ հանգստանալ։ Արդեն Մարիամին ծնանելու օրերը ամփոփչացած էին։ Մարիամը Հովսեփ կունենան իրենց արթանիկ որդին եւ Զայն Հիսուս կգոչեն։ Անոնք միասնապար հոգ կդանին Հիսուս Մանուկին եւ կքնացնեն բզդիկ Մսուրիմը մեջ։